Բարև ձեզ, նախ շնորհակալություն մեզ միանալու համար, այսօր ցիտոբժշկական կենտրոնը սկսում է իր վեբինարների շարքը, այսօրվա թեման նվիրված է պարենտերալ վիրուսային հեպատիտներին և այն կվարեմ ես Լուսինե Հարությունյան, բժիշկ վարակաբան։ Այսօր կանդրադառնամ վիրուսային հեպատիտ B և C-ի համաճարակաբանությանը, կլինիկական ընթացքի առանձնահատկություններին, ախտորոշման, բուժման, ինչպես նաև կանխարգելման ժամանակակից մոտեցումների և հատկապես կանգ կառնեմ հետկոնտակտային կանխարգելման վրա։ Սկսենք։ Պարենտերալ վիրուսային հեպատիտները, որոնք են հանդիսանում պարենտերալ վիրուսային հեպատիտները, առավելապես տարածված պարենտերալ ճանապարհով փոխանցվող վիրուսային հեպատիտներն են հեպատիտներ B-ն, C-ն և դելտա։ Մենք կանգ առնենք հիմնականում B-ի և C-ի համաճարակաբանական առանձնահատկությունների, կլինիկային և ախտորոշմանը։ Համաճարակային իրավիճակը աշխարհում շարունակում է մնալ լարված անկախ կատարվող բոլոր միջոցառումների։ Ամբողջ աշխարհում կան գրանցված 328 միլիոն դեպք, այսինքն մարդիկ, որոնք ունեն ընթացիկ կամ տարած վարակի դրոշներ։ Ինչի եմ ասում դրոշներ, այժմ կիրառվում է այս տերմինը, դա նույն տերմինը, ինչ-որ մարկերներ է, հետագայում հաջորդիվ ես կօգտագործեմ դրոշներ տերմինը, քանի որ այժմ Հայաստանի Հանրապետությունում ընդունված ուղեցույցում, որը ընդունվել է 2020 թվականի փետրվարին, կիրառվում է այդ դրոշներ տերմինը։ Ուրեմն ամբողջ աշխարհում կա 257 միլիոն վարակված հեպատիտ B-ով անձի, իսկ հեպատիտ C-ով 71 միլիոն, որոնցից 1,1 միլիոնը արդեն բուժվածներն են, որոնք իրենց մեջ կրում են ախտորոշիչ մարկերները։ Վիրուսային հեպատիտներից 2015 թվականին գրանցվել է 1,34 միլիոն մահվան դեպք, որոնցից հեպատիտ B-ով պայմանավորված բարդություններն են 650,000-ը, իսկ մոտավորապես դրա կեսը հեպատիտ C-ով պայմանավորված բարդություններից։ Եվ ամբողջ աշխարհում հեպատիտ B-ն և C-ն հանդիսանում են լյարդի ցիրոզի և հեպատոցելյուլար կարցինոմայի ամենատարածված պատճառներից մեկը։ Հեպատիտ B-ն հեպատոցելյուլար կարցինոմայի մոտ 45% դեպքերի համար է պատասխանատու տարեկան, հեպատիտ C-ն 24%-ի համար, և հեպատիտ C-ով պայմանավորված ցիրոզների տոկոսը կազմում է 15-ից 30%։ Եվ խնդիրը ինչու՞մն է կայանում, որ այս պացիենտների մոտ առավել հաճախ կարող է հիվանդությունը ընթանալ անախտանիշ և արդեն դրսևորվել ցիրոզի կամ հեպատոցելյուլար կարցինոմայի առաջացման փուլում։ Խոսենք ովքեր են հանդիսանում վարակի փոխանցման աղբյուր և փոխանցման ուղիների մասին խոսենք։ Վարակի աղբյուր են հանդիսանում հեպատիտ C-ով և B-ով վարակված մարդիկ հիվանդության, ուշադրություն դարձրեք, հիվանդության բոլոր փուլերում, անկախ ախտանիշների առկայությունից։ Եվ համաճարակաբանական մեծ նշանակություն ունեն անախտանիշ ձևով ընթացող հիվանդները, քանի որ նրանց մոտ ոչ մի ախտանիշ չկա և նրանք առանց իմանալու, որ իրենք կրում են տվյալ վարակը, փոխանցում են հիվանդությունը։ Փոխանցման կան բնական ճանապարհ և արհեստական ճանապարհ։ Քննարկենք որոնք են բնական ճանապարհները, կարճ անդրադառնամ սեռական ճանապարհը, կենցաղ կոնտակտային ճանապարհը, իմիջիայլոց ասեմ ձեզ հեպատիտ B-ով փոխանցումը սեռական ճանապարհով ավելի մեծ տոկոս է կազմում, հեպատիտ C-ի դեպքում սեռական ճանապարհով փոխանցումը, եթե չկան ուղեկցող սեռավարակների հիվանդություններ, կազմում է 1,5%։ Կենցաղ կոնտակտային ճանապարհը առավել քիչ տոկոս է կազմում և մեծ դեր ունի մորից երեխային փոխանցման ճանապարհը, ուղղահայաց փոխանցումը հղիության և ծննդաբերության ժամանակ։ Ուշադրություն դարձնենք, որին առավել ուշ ես կանդրադառնամ շատ մանրամասնորեն։ Արհեստական ճանապարհներից մեծ նշանակություն ունի նաև բժշկական կազմակերպություններում բուժական և ախտորոշիչ, արյունային, ինվազիվ միջամտությունները, բժշկական կազմակերպություններում տարբեր կոնտամինացված բժշկական նշանակություն ունեցող իրերի օգտագործումը, ինչպես նաև մեծ նշանակություն ունի վարակված արյան փոխանցումը։ Շատ կարևոր է դոնորային արյան ստուգումը, որպեսզի կանխենք հեպատիտների փոխանցումը։
Առավելապես հեպատիտ C-ի համար մեծ նշանակություն ունի ներարկային թմրամիջոցների օգտագործումը, ոչ միայն ներարկման միջոցով թմրամիջոցների օգտագործումն է կարևոր, նաև ներքտային օգտագործման դեպքում նույնպես հնարավոր է հեպատիտներով վարակումը։ Վերջերս մեծ դեր ունի կոսմետիկ միջամտությունների, դաջվածքների, մատնահարդարման, պիրսինգի, ապարատային կոսմետոլոգիայի միջոցով կատարվող փոխանցումը, եւ այստեղ կուզենամ ուշադրություն դարձնել այն հանգամանքին, որ դաջվածքների դեպքում ոչ միայն կարևոր նշանակություն ունի մեկանգամյա ասեղների օգտագործումը, այստեղ մեծ նշանակություն ունի նաեւ օգտագործող ներկանյութը ինչ տարայում է գտնվում, քանի որ եթե ընդհանուր տարայից օգտագործվում է տարբեր մարդկանց համար ասեղներով օգտագործվում է ներկանյութը, կարող է տեղի ունենալ փոխանցում։ Հիմա նոր պահանջ կա դաջվածքների կատարման, ներկանյութերը պետք է լինեն առանձին փոքր մեկանգամյա տուբերի մեջ եւ ներկանյութը այդ տուբի հետ միասին պետք է նետել ամեն մի անձի դաջվածքից հետո։ Փոխանցման գործոնները ամենամեծ նշանակություն ունի արյունը եւ կենսաբանական հեղուկներից համաճարակաբանական նշանակությունն է սերմնահեղուկը եւ հեշտոցային արտազատուկը։ Այստեղ ներկայացված է թե որ հեղուկներում ինչ քանակությամբ է գտնվում վիրուսը, հեպատիտ B-ի վիրուսը։ Տեսեք, բարձր քանակությամբ վիրուսը գտնվում է արյան շիճուկի մեջ եւ վերքային էքսուդատի մեջ։ Իսկ մեծ նշանակություն ունի այս հեղուկների հետ կոնտակտը։ Միջին քանակությամբ գտնվում է սերմնահեղուկում, հեշտոցային արտազատուկում եւ ցածր, հաճախ չհայտնաբերվող քանակ հայտնաբերվում է մեզի մեջ, կղանքում, քրտինքի մեջ, արցունքի մեջ եւ կրծքի կաթի մեջ։ Եվ այս հեղուկներում հայտնաբերվող այդ քանակները առանձնապես համաճարակաբանական մեծ նշանակություն չունեն։ Ովքեր են հանդիսանում ռիսկի խմբեր վիրուսային հեպատիտների ժամանակ։ Առաջի հերթին առողջապահության եւ արտակարգ իրավիճակների ծառայության աշխատակիցները, թմրամիջոց օգտագործողները, միասեռականները կամ բազմաթիվ սեռական զուգընկերներ ունեցողները։ Ուշադրություն դարձնենք այս փաստին, արյան եւ բաղադրիչների ռեցիպիենտները հատկապես մինչեւ 92 թվականները։ Խոսեցինք դաջվածքների պիրսինգի մասին, կարևոր ռիսկի խումբ են հանդիսանում քրոնիկ հիվանդություններ ունեցողները, լյարդի, երիկամի, քրոնիկ հիվանդություններով անձիկ, դիալիզ ստացողները, շաքարային դիաբետով, հատկապես 60 տարեկանից բարձր անձիկ։ Ինչու՞ն է կայանում վտանգավորությունը, այս խումբը հաճախ է ենթարկվում բժշկական միջամտությունների եւ նրանց մոտ վարակի փոխանցման վտանգը առավել մեծ է։ Ռիսկի խումբ են հանդիսանում բժշկական կամ ատամնաբուժական ծառայություններ ստացողները այն բարերում, որտեղ վարակման խիստ վերահսկում չի իրականացնում եւ ցավոք այս հարցը առողջապահության համակարգի համար դեռ հանդիսանում է մեծ խնդիր ամբողջ աշխարհում։ Եվ մյուս խումբը քրեակատողական հիմնարկի կալանավորները, որոնց մոտ նույնպես հեպատիտների վարակման տարածվածությունը բավականին մեծ է։ Շատ կարճ անդրադարձ կատարեմ հեպատիտների վիրուսների կառուցվածքին, քանի որ այս կառուցվածքի իմանալը շատ կարևոր նշանակություն ունի ախտորոշման համար։ Հեպատիտ B-ի վիրուսը ամենահայտնի փոքր վիրուսներից մեկն է, 42 նանոմետր չափով DNT պարունակող վիրուս է։ Ինչի եմ նշում այստեղ DNT-ի պարունակությունը, որովհետև ախտորոշման համար կարևոր է արյան մեջ DNT-ի շղթայական պոլիմերազային ռեակցիայի միջոցով DNT-ի հայտնաբերումը։ Ուրեմն կառուցվածքը ներկայացված է մակերեսային անտիգենով կամ բոլորիս հայտնի HBs անտիգենը, որը ախտորոշիչ տեստն է բոլորին բազիսային ախտորոշումը կատարում է HBs անտիգենի հայտնաբերմամբ։ Եվ այստեղ տեսեք HBe անտիգենը, որը ինֆեկցիոնայնության անտիգենն է եւ խոսում է վիրուսի ռեպլիկատիվ ակտիվության մասին։ Հիշենք այս անտիգենները, որ հետագայում եւ դասակարգման մեջ եւ ախտորոշման մեջ իսկ անդրադառնամ այս անտիգեններին։ Հեպատիտ C վիրուսը RNT պարունակող վիրուս է եւ ներկայացվում է տարբեր գենոտիպերով։ Այժմ աշխարհում հայտնի է 7 գենոտիպ, իրենց ենթագենոտիպերով, ենթատիպերով եւ գենոտիպերի իմացությունը կարևոր նշանակություն ունի բուժման ընտրման հարցում, չնայած որ վերջին տարիներին մշակված են նաեւ պրեպարատներ,
որոնք ունեն պանգենոտիպային ազդեցություն եւ հատկապես ցածր եկամուտ ունեցող երկրների համար հնարավոր է առանց գենոտիպի որոշման նույնպես բուժման իրականացումը, բայց որոշումը ցանկալի է։ Անդրադառնանք կլինիկական ընթացքին, վիրուսային հեպատիտների եւ B եւ C-ն ընթանում են սուր եւ քրոնիկ։ Սուրը մինչև 6 ամիս տևողությամբ եւ քրոնիկը 6 ամսից ավելի։ Սուր հեպատիտը կարող է ընթանալ անախտանիշ, հատկապես հեպատիտ C-ի դեպքում է սա բնորոշ, եւ մանիֆեստային ձևով բնորոշ հեպատիտին կլինիկական ախտանիշներով թեթև ծանրությամբ, միջին ծանրությամբ, միջին եւ երբեմն կարող է ընթանալ ծանր ֆուլմինանտ ընթացքով կայծակնային, որը բարձր տոկոս մահացություն ունի։ Անդրադառնամ վերջին տարիներին ընդունված 2017 թվականին եւ այժմ մեր հանրապետությունում գործող դասակարգմանը հեպատիտ B-ի։ Դասակարգման ինչի եմ անդրադառնում, քանի որ բուժման, ինչպես նաեւ կանխարգելման միջոցառումները հիմնված են այս դասակարգման վրա։ Դասակարգման հիմքում ընկած է ինչպես հեպատիտ B-ի մարկերների, այնպես էլ լյարդի ընդհանուր վիճակի գնահատումը։ Ընդհանուր առմամբ պարտադիր է բոլոր հիվանդներին որոշել E անտիգենը, ես ձեզ քիչ առաջ ասեցի, ինֆեկցիոնության անտիգենը եւ երկու խմբի են բաժանվում՝ հեպատիտ B-ով հիվանդները, հեպատիտ HbE անտիգեն դրական եւ HbE անտիգեն բացասական։ Եվ բոլոր այս խմբերը բաժանում են քրոնիկ վարակ եւ քրոնիկ հեպատիտներ։ Ինչու՞մն է կայանում այս տարբերությունը։ Քրոնիկ վարակ ունեցող անձանց մոտ հիվանդության կլինիկական ախտանիշներ չկան։ Լյարդի հիվանդության բնորոշ ախտանիշներ չկան, վիրուսի նեյտրոկատիվ ակտիվությունը ցածր է, իսկ երբ որ արդեն կա լյարդի հիվանդություն, արդեն խոսքը գնում է քրոնիկ հեպատիտի մասին։ Այդ պատճառով դուք կարող եք բժշկից ստանալ այսպիսի մի ախտորոշում, քրոնիկ հեպատիտ B, HbE անտիգեն դրական կամ HbE անտիգեն բացասական, քրոնիկ վարակ։ HbV քրոնիկ վարակ։ Այս դեպքում ունենք լյարդի ախտահարման ոչ մի կլինիկական ախտանիշ, պետք է հետևել այս հիվանդներին։ Եվ անդրադառնանք քրոնիկ հեպատիտ B-ի անտիգեն դրական եւ անտիգեն բացասական պացիենտները կարող են ունենալ սուր հեպատիտին բնորոշ կլինիկական ախտանիշներ, բոլորս գիտենք ինչն է ախորժակի անկում, հոգնածություն, սրտխառնոց, մաշկի եւ սկլերաների դեղնություն, աջ թուլակողմ դիսկոմֆորտի զգացում, թույլցավի զգացում, իսկ հիվանդության պրոգրեսիվ ծանր ընթացքի դեպքում մենք կարող ենք ունենալ լյարդային էնցեֆալոպաթիայի նշաններ, քնիկ հանգարման, կոմայի զարգացման եւ ծանր դրերով հիմնականում բարդ ընթացքի դեպքում կունենանք ասցիտ, իհարկե ցիրոզի զարգացման դեպքում ստամոքսալքային անաբուժություն եւ կոագուլոպաթիաներ։ Այս ամենը տեղի ունենում նաեւ հեպատիտ C-ի դեպքում։ Հեպատիտ C-ն նույնպես կարող է ընթանալ, ասեցի ձեզ, եւ սուր եւ քրոնիկ անախտանիշ ձևով։ Եվ ասեմ ձեզ, 15-ից 45% դեպքերում առանց սպეციფიկ բուժման կարող է դիտվել ինքնալավացում, վիրուսի սպոնտան էլիմինացիա։ Իսկ մանիֆեստային ձևերը տիպիկ հեպատիտին բնորոշ ախտանիշներով են ընթանում եւ մանիֆեստային ձևերի դեպքում նույնպես կարող է զարգանալ վիրուսի էլիմինացիա հիվանդությունից հետո։ Քրոնիկ վարակը 55-ից 85% դեպքերում դանդաղ ընթացքով կարող է բերել լյարդի, ցիրոզի, հեպատոցելյուլար կարցինոմայի զարգացման։ Տեսեք, այստեղ ներկայացված է հեպատիտ C վիրուսի ազդեցության տակ զարգանում է 55-ից 85% դեպքերում զարգանում է քրոնիկ հեպատիտ, ցիրոզի անցումով 20-ից 30% դեպքերում եւ տարեկան 1-ից 4% դեպքերում զարգանում է հեպատոցելյուլար կարցինոմա։ Անցնենք ախտորոշմանը։ Ես ձեզ ասեմ, որ ընթացիկ ովքեր ինչ հարցեր ունեն կարող են գրել։ Ես կամ ընթացքում կամ վերջում կփորձեմ պատասխանել այդ ձեր բոլոր հարցերին։ Ախտորոշումը։ Հեպատիտ B-ի վարակի դրոշները, մարկերները։ Հեպատիտ B-ի ախտորոշման համար կիրառում ենք երկու տեսակի հետազոտման մեթոդներ՝ շրջաբանական
եւ շղթայական պոլիմերազային ռեակցիան։ Շրջաբանականը մեթոդով որոշում են անտիգենները, HbS անտիգենը, I անտիգենը, HbS անտիգենի որոշումը, հակամարմինների կներեք, HbS հակամարմինների որոշումը, որը շատ կարևոր է պատվաստման պատասխանը իմանալու համար, քանի որ HbS անտիգենի քանակից արյան մեջ կախված է հետկոնտակտային կանխարգելումը, որի մասին կխոսեմ հաջորդին։ Եվ հեպատիտ B-ի կոր անտիգենի նկատմամբ N և G դասի հակամարմինները, որոնք թույլ կտան մեզ տարբերակել սուր վարակը, խրոնիկ վարակը կամ խրոնիկ վարակի սրացումը։ Եվ բոլոր հիվանդներին այն անձանց, որոնց մոտ հաստատվում է HbS անտիգեն, պարտադիր այդ անձի պետք է հետազոտվեն շղթայական պոլիմերազային ռեակցիայով եւ որոշվի հեպատիտ B-ի վիրուսի քանակը, հետագայում արդեն անհրաժեշտ է նաեւ քանակական հետազոտություն բուժման մոտեցման որոշման համար։ Հեպատիտ C-ի ախտորոշումը նույնպես իրականացվում է շրջաբանական եւ շղթայական պոլիմերազային ռեակցիայի միջոցով։ Հեպատիտ C-ի դեպքում որոշվում են ընդհանուր հակամարմինները։ Առաջին գծի ախտորոշիչ տեստը, սակայն եթե տվյալ անձի մոտ հայտնաբերվում են հեպատիտ C-ի հակամարմիններ, անհրաժեշտ է հետագա հետազոտություններ, քանի որ տարած վարակից հետո կամ բուժված անձանց մոտ հեպատիտ C-ի նկատմամբ հակամարմինները արյան մեջ կարող են պահպանվել։ Այդ իսկ պատճառով պարտադիր է հետազոտել ՊՇՌ մեթոդով վիրուսի առկայությունը եւ եթե կա արդեն քանակական եւ գենոտիպավորման հետագա հետազոտությունները նույնպես պետք է իրականացվեն բուժման համար։ Բացի մարտերների որոշումից, անհրաժեշտ է գնահատել լյարդի հիվանդության ծանրությունը։ Պարտադիր բոլոր անձանց ասեն ինչ հետազոտություններ պետք է իրականացվեն, արյան ընդհանուր հետազոտություն թրոմբոցիտների որոշմամբ մեզ հայտնի բոլոր կենսաքիմիական ցուցանիշները, որոնք պետք է հետազոտվեն վիրուսային հեպատիտների դեպքում, դա տրանսամինազաներն են, ԳԳՏ-ն, հիմնային ֆոսֆատազան, բիլիրուբին իր ֆրակցիաներով եւ մակարդելության գործոնները։ Իհարկե բոլոր հիվանդներին անհրաժեշտ է կատարել որովայնի խոհոչի օրգանների ուլտրաձայնային հետազոտություն, ինչպես լյարդի անոթների վիճակի գնահատման համար, այնպես էլ հատկապես ցիրոզով անձանց մոտ պետք է հեղուկի քանակը պարզելու արկայության եւ քանակը պարզելու համար։ Բոլոր խրոնիկ հեպատիտներով անձանց անհրաժեշտ է հետազոտել ֆիբրոզի արկայությունը։ Ֆիբրոզի աշճանը որոշելու համար պետք է կատարել ցուցումներ կատարել կամ լյարդի բիոպսիա կամ ոչ ինվազիվ տեստեր։ Այս տեստերի առավելությունների եւ դրությունների մասին հիմա մենք կխոսենք։ Լյարդի բիոպսիան, տեսեք, հանդիսանում է ոսկե ստանդարտ հիվանդության փուլը եւ ֆիբրոզի աշճանը գնահատելու համար, սակայն այն լայնորեն չի կիրառվում, ինչով պայմանավորված, որ նախ արժեքն է բարձր, ինվազիվ տեստ է համարվում, անհրաժեշտ է հատուկ մասնագիտացված պերսոնալ, պետք է ստացիոնար պայմաններում գտնվի տվյալ անձը, անհրաժեշտ է փորձառու անձնակազմ, որպեսզի կատարվի եւ հետազոտությունը եւ հյուսվածաբանական արդյունքների գնահատումը։ Իսկ ոչ ինվազիվ տեստերը ունեն իրենց առավելությունները, այդ ոչ ինվազիվ տեստերից են հանդիսանում ապրի տեստը, ֆիբ տեստը, ֆիբրոտեստը, որոնք հիմնված են արյան եւ արյան շրջիկում որոշակի պարամետրերի վրա, եւ դինամիկ էլաստոգրաֆիան, էլաստոգրաֆիայի միջոցով հերթափոխային ալիքի միջոցով որոշվում է ֆիբրոզի աշճանը։ Այս տեստերի առավելությունը ինչու՞ն է կայանում, նրանք չի պահանջում ստացիոնար պայմաններում, հետազոտությունը ամբուլատոր բնույթներով նույնպես կատարվում է, համեմատ ավելի էժան են եւ արդյունքների մեկնաբանման համար հատուկ փորձ չի պահանջում։ Այստեղ ներկայացված են բոլոր տեստերի առավելությունները եւ թերությունները եւ արժեքի տեսակետը նույնպես։ Մեր կենտրոնում կատարվում է դինամիկ էլաստոգրաֆիան ֆիբրոզի գնահատումով։ Բուժման նպատակն է բարձրացնել կյանքի որակը եւ տեղեկությունը։ Իհարկե, հեպատիտ B-ի դեպքում շատ դժվար է հասնել բուժման վերջնարդյունքի, բայց կանխում է ցիրոզի զարգացումը, ցիրոզի դեկոմպենսացիան, լյարդի տերմինալ ախտահարումը
Հեպատոցելուլար կարցինոմայի զարգացումը։ Լրացուցիչ նպատակներն են հանդիսանում կանխել մորից երեխային փոխանցումը, հեպատիտ B-ի ռեակտիվացումը եւ արտալյարդային դրսևորումների կանխարգելումը։ Հիմնականում հիմա այժմ կիրառվում են ուղղակի ազդեցության հակավիրուսային պրեպարատները հեպատիտ C-ի դեպքում եւ հեպատիտ B-ի դեպքում նույնպես օգտագործում են խմելու ձևով պրեպարատներ, ներարկման ձևով ինտերֆերոնային պրեպարատները այժմ չեն կիրառվում։ Կիրառվում են միայն այն դեպքում, հեպատիտ B-ի դեպքում, երբ որ ունենք հեպատիտ B եւ դելտա համավարակ։ Իսկ եթե ունենք միայն հեպատիտ B, կիրառվում են նուկլեոզիդային կամ նուկլեոզիդային անալոգները, դա ավելի շատ մեր տարածաշրջանի համար կիրառվում է տենոֆովիրը, էնտեկավիր պրեպարատները։ Հեպատիտ C-ի բուժման առումով ասեմ ձեզ, որ բուժումը ավելի արդյունավետ է, ավելի մեծ տոկոս է բուժման արդյունավետությունը, բուժման տևողությունը ավելի կարճ է, 12 շաբաթ տևողությամբ հիվանդները ստանում են հակավիրուսային պրեպարատներ, հիմնական սոֆոսբուվիր, դակլատասվիր, վելպատասվիր, լեդիպասվիր այս պրեպարատների համակցությունում է կատարվում բուժումը, հիվանդները խմում են օրեկան 1 հապ պրեպարատ 12 շաբաթ տևողությամբ եւ դինամիկ բժշկի դինամիկ հսկողությամբ է կատարվում այդ ամենը։ Հետագայում բուժումից հետո հիվանդը 1 տարվա ընթացքում գտնվում է հսկողության։ Խոսենք կանխարգելման մասին եւ հեպատիտ B-ի եւ հեպատիտ C-ի համար գործում է սպეციფიկ եւ ոչ սպეციფიկ կանխարգելում։ Խոսեմ հեպատիտ B-ի համար, քանի որ ներկայումս պայքարի միակ իրական միջոցը հանդիսանում է կանխարգելումը, որովհետև ինչ է, որս վերջնական արդյունավետ բուժման միջոց մշակված չի։ Եվ կանխարգելման միջոցով հասնում ենք հիվանդացության նվազման։ Ինչ որ սպეციფიկ կանխարգելիչ միջոցառումներ կատարում, սա կատարում եւ հեպատիտ C եւ հեպատիտ B-ի դեպքում առաջի հերթին դոնորական արյան եւ արյան պատրաստությունների նկատմամբ հսկողությունն է։ Մյուսը միանվագ օգտագործման գործիքների կիրառումն է պարենտերալ միջամտությունների համար։ Պարենտերալ յուրաքանչյուր միջամտության ժամանակ անհրաժեշտ է ձեռնոցների կիրառումը եւ այդ թվում ատամնաբուժական, ինչպես նաեւ արյան նմուշարման համար եւ մի նկատառում անեմ, որ պարտադիր արյան նմուշարման համար յուրաքանչյուր պացիենտի նմուշարումից հետո անհրաժեշտ է ձեռնոցը դեննետել, չի թույլատրվում երկրորդ պացիենտին նույն ձեռնոցներով կատարել արյան նմուշարում։ Մյուսը բազմանվակ օգտագործման գործիքների դեզինֆեկցիայի ճիշտ կազմակերպումն է։ Բնակչության սանիտարական գրագիտության բարելավումը, այսինքն անհատական այդ օգտագործման պարագաների, սափրվելու պարագաների, ատամի խոզանակի, եղունգների հարդարման պարագաների անհատական օգտագործման բացատրությունները բնակչությանը, ինչպես նաև պետք է պահանջել, որպեսզի մաշկի եւ լորձաթաղանթի դատումը, մատնահարդարումը, ոտնահարդարումը, դաջվածքները իրականացվեն մանրեազերծված գործիքներով։ Հնարավորության դեպքում մեկը ցանկալի է ունենալ իրենց անհատական օգտագործման գործիքները։ Ինչ սպეციფიկ կանխարգելում է կատարվում հեպատիտ B-ի դեպքում։ Սպეციფიկ կանխարգելումը արկա է հեպատիտ B-ի համար։ Հիմնականում ցուցված է, ես առավել կանգնած բուժաշխատողների եւ այն անձանց, ովքեր շփվում են արյան եւ նրա բաղադրիչների հետ աշխատանքի ժամանակ։ Եթե ունենք հեպատիտ B-ի եւ C-ի մասնագիտական վարակման դեպքեր, ներկայացնեմ տոկոսները վարակման, ինչ հավանականություն կա վարակման։ Մաշկի միջոցով հեպատիտ B-ի փոխանցման ռիսկը շատ մեծ վարակման ռիսկը կախված է վարակի աղբյուրի մոտ E անտիգենի կարգավիճակից։ Եթե հեպատիտ B-ի դեպքում ունենք E անտիգեն դրական, այս դեպքում ռիսկը բավական մեծ է, կազմում է մինչև 30%։ Իսկ տվյալ անձի մոտ E անտիգենը, որը ես նախորդ ասացի, որ խոսում է վիրուսի ռեպլիկատիվ ակտիվության մասին, եթե վարակի աղբյուրի մոտ E անտիգենը բացասական է, վարակման տոկոսը բավականին ցած է։ Տեսեք 30-ի համեմատ 30-ը այստեղ 1-ից 6% է կազմում։
Հեպատիտ C-ի փոխանցման ռիսկը կազմում է 1,8% միջին 0-ից 7 տարբեր հետազոտությունների արդյունքներով։ Եթե արկա է հեպատիտ B-ի վարակում, այսինքն հեպատիտ B-ով անձի արյան կամ այլ կեսաբանական հեղուկներով աղտոտում, մաշկի վնասում, ինչ պետք է իրականացնի։ Հետկոնտակտային իմունոկանխարգելման համար կիրառվում է պատվաստանյութ կամ իմունոգլոբուլին, սպეციფիկ իմունոգլոբուլին։ Ուրեմն տեսեք ինչպես պետք է կիրառել պատվաստանյութը։ Եթե այն ներարկում է 7 օրվա ընթացքում, էֆեկտիվությունը բարձր, բայց եթե ներարկում է 48 ժամվա ընթացքում, էֆեկտիվությունը ավելի բարձր, այսինքն հնարավորության սահմաններում պետք է ներարկել 48 ժամվա ընթացքում։ Իմունոգլոբուլինը հետկոնտակտային կանխարգելման դեպքում էֆեկտիվությունը կազմում է 75%։ Ինչ է պետք։ Այստեղ ես ներկայացնում եմ, եթե այս սխեմայում ներկայացված է բոլոր այն դեպքերը եւ ռեցիպիենտի հետ կապված եւ վարակի աղբյուրի հետ կապված։ Եթե վարակի աղբյուրը HbS անտիգեն դրական, այսինքն այն անձը, որի կենսաբանական հեղուկով աղտոտվել է ռեցիպիենտը, ունի HbS անտիգեն դրական, անմիջապես ռեցիպիենտին պետք է ներարկել իմունոգլոբուլին եւ սկսել արագացված պատվաստման սխեմա։ Տեսեք, այս ամենը կատարվում այն դեպքում, եթե ռեցիպիենտը պատվաստված չի։ Իսկ եթե ռեցիպիենտը պատվաստված է, անհրաժեշտ է պարզել ռեցիպիենտի կարգավիճակը։ Անձի HbS քանակը պետք է որոշել։ Սովորաբար հեպատիտ B-ով պատվաստանյութի պլանային պատվաստման դեպքում մինչև 10 տարի տևողությամբ, որոշ գրականության տվյալներով նույնիսկ ավելի, մինչև 14-15 տարի տևողությամբ կարող է պահպանվել հետպատվաստանյութի իմունիտետը։ Ուրեմն, եթե 10 մլ միջազգային միավորից բարձր է արյան մեջ անձի HbS-ը, այս դեպքում իմունոգլոբուլինի ներարկում պետք չի։ Իսկ եթե ցածր է, անհրաժեշտ է պարտադիր ներարկել իմունոգլոբուլին։ Այն բոլոր դեպքերում, երբ որ ռեցիպիենտի մոտ անձի HbS-ի քանակը բարձր է, անկախ աղբյուրի կարգավիճակից, պատվաստման կամ իմունոգլոբուլինի ներարկման կարիք չկա։ Խոսենք հեպատիտ B-ի փոխանցման պերինատալ ճանապարհի մասին, այստեղ էլի մեծ դեր ունի E անտիգենի քանակը, առկայությունը եւ քանակը արյան մեջ։ Եթե հղին ունի HbS անտիգեն, հղի մոտ հայտնաբերվում է HbS անտիգեն, պետք է որոշենք E անտիգեն արյան մեջ։ Եթե E անտիգեն դրական է, 70-90% դեպքերում տեղի ունենում վարակի փոխանցում, որոնց այդ երեխաների մոտ մինչև 90%-ի մոտ զարգանում է քրոնիկ վարակ։ Իսկ եթե հղի մոտ չկա E անտիգեն, այս դեպքում վարակի փոխանցման տոկոսը կազմում է մինչև 10%։ Այս ամենը քննարկվում է, եթե չկա իմունոկանխարգելում։ Իսկ եթե կատարվում է իմունոկանխարգելում, այս դեպքում փոխանցման հավանականությունը գրեթե զրոյացվում է։ Ինչ պետք է անել, եթե հղի մոտ հայտնաբերվում է HbS անտիգեն։ Եթե հղի մոտ հայտնաբերվում է HbS անտիգեն, իսկ ինչպես գիտենք բոլոր կոնսուլտացիաներում պարտադիր հղիության ընթացքում պետք է եւ 12 շաբաթականում եւ ծննդալուծումից առաջ պետք է հետազոտել հեպատիտ B-ն, HbS անտիգենի իհարկե ռուտինային։ Եթե հայտնաբերվում է HbS անտիգեն, պետք է որոշենք հեպատիտ B-ի DNT-ի քանակը։ Եթե DNT-ի քանակը 200,000-ից բարձր է արյան մեջ հղի, այս դեպքում խորհուրդ է տրվում 28 շաբաթականից սկսած 28-ից 32 շաբաթականից սկսել տենոֆովիրով կանխարգելում։ Մայրը ստանում է մինչև երեխայի ծնվելուց հետո մինչև 12 շաբաթականը, իսկ եթե մինչև 12 շաբաթականը եւ բուժումը ընդհատվում է, բուժումը ընդհատելուց հետո մայրը գտնվում է հսկողության տակ։ Իսկ եթե հղիի մոտ արյան մեջ
ԴՆՓ-ի քանակը 200,000-ից ցածր է, մայրը բուժման կարիք չունի, պետք է հսկվի եւ երեխան պետք է ստանա արդեն պատվաստանյութ։ Այստեղ ներկայացված է, որ դեպքում պատվաստանյութը որ ժամկետներում պետք է ներարկվի, HbS անտիգեն, եթե մոր մոտ HbS անտիգենը բացասական է, իսկ ասեմ, որ հեպատիտ B-ի պատվաստանյութը ընդգրկված է մեր Հայաստանի Հանրապետության ազգային օրացույցի մեջ եւ բոլոր երեխաներին արդեն ծնվելիս 24 ժամվա ընթացքում պետք է ներարկել։ Եթե մայրը, ծնվող երեխայի մայրը HbS անտիգեն բացասական է, 24 ժամվա ընթացքում պետք է ներարկել պատվաստանյութ։ Եթե մոր մոտ հայտնաբերում է HbS անտիգեն դրական, պատվաստանյութը եւ իմունոգլոբուլինը պետք է ներարկել 12 ժամվա ընթացքում։ Իսկ եթե մոր կարգավիճակը պարզ չի, անհայտ է HbS անտիգենի արկայությունը այրան մեջ, պատվաստանյութը 12 ժամվա ընթացքում պետք է ներարկել եւ արագ, հնարավորինս արագ ստուգել մոր կարգավիճակը հեպատիտների վերաբերյալ, HbS անտիգենի վերաբերյալ եւ հետագայում քննարկել իմունոգլոբուլինի ներարկման հարցը։ Իսկ ինչ վերաբերում է հեպատիտ C-ին, հեպատիտ C-ի դեպքում չկա իմունոկանխարգելում, այստեղ իմունոգլոբուլինը էֆեկտիվ չի, ինչպես նաև հակավիրուսային պրեպարատների էֆեկտիվությունը հաստատված չի եւ կոնտակտի դեպքում, եթե կա վնասում, մաշկի վնասում հեպատիտ C-ով հիվանդի արյունով կամ այլ կենսաբանական հեղուկներով, պետք է գնահատել ելակետային վիճակը։ Եթե երկու դեպք կարող է լինել, եթե մաշկի վնասում է, եթե աղբյուրը հեպատիտ C բացասական է, արդեն հետագա հետազոտությունների կարիք չկա, բայց եթե աղբյուրը հեպատիտ C դրական է, անհրաժեշտ է հետազոտել վնասվողին, այսինքն ռեցիպիենտին, հենց նույն օրը հակահարցել է հակամարմինները, ինչպես նաև լյարդի վիճակը այրել։ Եթե հակահարցել բացասական է, այսինքն հնարավոր է վնասման պահին տվյալ անձը արդեն ունի հեպատիտ C, եթե նա չունի ռեցիպիենտը, ապա 3-ից 6 շաբաթ անց պետք է հետազոտվի շղթայական պոլիմերազային ռեակցիայի միջոցով հեպատիտ C-ի վերաբերյալ։ Եթե չի հայտնաբերվում, 6 ամիս հետո ստուգվում է հեպատիտ C-ի վերաբերյալ հակամարմինները։ Իսկ եթե 3-6 շաբաթ անց հաստատվում է հեպատիտ C-ի PCR-ով դրական, դա խոսվում է արդեն սուր վարակի մասին, իհարկե տվյալ պացիենտներին պետք է բուժել, հետևել, կարող է տեղ ունենալ, ինչպես մինչ այս ասեցի, վիրուսի էլիմինացիա մինչև 40% դեպքերում։ Իսկ եթե չի դիտում էլիմինացիա, արդեն հետագա քննարկվում է բուժման հարցը։ Եվ վերջում նորից անդրադառնամ, որ հեպատիտ B-ն հանդիսանում է կառավարելի վարակ, այսինքն կանխելով իմունիզացնելով կարող ենք նվազեցնել փոխանցման հավանականությունը, իսկ հեպատիտ C-ն ներողություն հանդիսանում է բուժելի եւ բուժումը բավական մեծ էֆեկտիվություն ունի մինչեւ 98-99% որոշ դեպքերում։ Եվ չկա պատվաստանյութ հեպատիտ C-ի վերաբերյալ։ Բուժելով շուտ վաղ հայտնաբերելով եւ բուժելով հիվանդներին կանխում ենք հետագա տարածումը։ Այսքանը, շնորհակալություն ձեզ մեկ անգամ եւս մասնակցության համար։